Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը Արցախից, այս պահին գտնվում ենք մայրաքաղաք Ստեփանակերտում, ժամը գրեթե արդեն կեսգիշեր է այստեղ, եւ նմանատիպ մեքենաներն այս քանի օր Արցախում դարձել են շատ սովորական, նրանք պարբերաբար շրջում են Արցախի տարբեր փողոցներում, այսպես ցաներ բեռնված, եւ հիմա կփորձենք մոտենալ եւ հասկանալ, թե մեր համերկրացիները որտեղից են ժամանել եւ ինչ օգնությամբ, խնդրեմ։ Բարև ձեզ։ Նախ կխնդրեմ նշել ներկայանալ, նշել որտեղից եք եւ ինչ եք բերել ձեզ հետ։ Մենք Մալեցիա Սեբաստիա վարչական համայնքից ենք, հաղթանակ թաղամասից եւ հարավարևմտյան թաղամասից։ Բերել ենք սնունդ, առաջին անհրաժեշտության պարագաներ։ Հիմա ճիշտ ասած ուշ ժամի հասանք, սպասում ենք մի քիչ գոնե լուսը բացվի, որ առավոտյան կարողանանք մեր վերած օգնությունը հասցնենք առաջնագից։ Իսկ ինչպես է ընթացել համակարգման գործընթացը, ինչպես եք կազմակերպել, ինքնակազմակերպվել եք, ձեր ընկերների միջոցով եք հավաքել, ինչպես եք տեղեկացել, ինչի անհրաժեշտություն կա։ Մենք տեղեկանալի ինչի անհրաժեշտություն կա, ծառայել ենք, զինվոր եղել ենք եւ մոտավորապես պատկերացնում ենք ինչի անհրաժեշտություն կա այս պահին, իսկ կազմակերպելն էլ դա եղել է, այսպես ասած, ինքնաբուխ, հա, հավաքվել ենք եւ մարդիկ իրանց ով ինչով կարացել է օգնել է, մենք էլ մեր կողմից պետք է գայինք, էս էլ վերել ենք, էլի ոնց որ մեր հետ։ Դուք էլ եք ծառայել, կներկայանաք, խնդրեմ։ Այո, Հայկա ունես, ես էլ հարևորությամբ թաղամասից եմ, եկել ենք, գալու ենք ավելի ճիշտ, էս էլ մեր երիտասարդները հարևորությամբ թաղամասի կազմակերպել են էս ամեն ինչը, հավաքել էին, մենք էլ մի անգամից մեր հետ բերեցինք էլ էս ամեն ինչը, եկել ենք ավելի մոտիկ լինենք, որ ամեն պահի պատրաստ ենք, որ բացնենք դիրքեր, էլի։ Իսկ ճանապարհին ծառայաբեռնվածությունը ինչպիսին էր, շատերն էին ձեզպես այսպես մեքենաները լիքը գալիս Արցախ։ Հա, շատ էին գալիս։ Նշեցիք, որ դուք զին ծառայող եք եղել եւ այդ իսկ պատճառով ձեզ համար պարզ է, թե ինչի անհրաժեշտություն կունենան, հա, մեր զինվորները կամ սպաները։ Որ թվականին եք ծառայել։ Ծառայել եմ 15-ից 17 թվականներին, եղել ենք ապրիլյան պատերազմի մասնակից։ Տեսել ենք, որ մեր կամավորները ոնց են պատերազմի առաջին օրերից գալիս եւ մեր կողքը կանգնում, նույն ձեւով էլ այսօր մենք որպես կամավոր եկել ենք մեր զինվորների կողքը կանգնենք։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն եմ մաղթում։